Ես ասում եմ, որ Հայաստանի ժողովուրդը պետք է ունենա այլընտրանք։ Պետք է ունենա այլընտրանք լինել ԵԱՏՄ կազմում, թե լինել Եվրամիության կազմում։ Էդ ես չեմ որոշելու, ժողովուրդ։ Էդ ես չեմ որոշելու։ Էդ հզորն ա որոշելու։ Հզորը ո՞վ ա հզորը։ Հայաստանի քաղաքացին ա հզորը։ Էդ դուք եք որոշելու, ես չեմ որոշելու։ Իմ խնդիրն էն ա, որ դուք ունենաք այլընտրանքներ եւ դուք ունեք այլընտրանքներ։ Եւ ես ուզում եմ ասել, այն մեր գործընկերները, ովքեր սրան սպառնալիքով են պատասխանում, թեկուզ թաքնված, իրանք իրանց դեմ են գործում։ Որովհետեւ իրանք ընդհակառակը պիտի առաջարկ անեն Հայաստանի ժողովրդին։ Ասեն, այ մենք էս լավ բանը կանենք, էս լավ բանը կանենք, էս իրանք հակառակն են ասում, ասում են մենք էս վատ բանը կանենք, էս վատ բանը կանենք, էս վատ բանը կանենք։ Լսեք, անտրամաբանական ա, եւ էդ էլ ուրիշ բան ա, ուրիշ տրամաբանություն, անտրամաբանական ա Հայաստանին սպառնալ, ասենք օրինակ թանկ գնով, որովհետեւ թանկ գնով սպառնալիքին կա պատասխան։ Մենք շատ ավելի փող կունենանք, որ դա մեզ թանկ չթվա, հասկանում եք։ Եվ այսօր Հայաստանը դառնում է խաղաղության խաչմերուկ։ Այդ նշանակում է, որ Հայաստանը ոչ թե հազարների կամ միլիոնների երկիր է լինելու, Հայաստանը լինելու է միլիարդների եւ տրիլիոնների երկիր։ Մենք այլևս ենք կուչ եկած։ Մենք այլևս ենք կուչ եկած պլեճին կակա ասող պետությունը եւ ժողովուրդը չենք։ Մենք այսօր, մենք այսօր մի պետություն ենք, որը ի վիճակի է ինքը կառուցել իր բարեկեցությունը։ Մենք այսօր այն երկիրն ենք, որ ռազմարդյունաբերական համալիր ունենք եւ զարգացած երկրներին զենք ենք վաճառում, ոչ թե չզարգացած, այլ զարգացած երկրներին։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։